Ինչուների մոլորակ օրն է շատ ուրախացնում կժուտած կզարմանաս ամեն ինչ դու կիմանաս Մոլոկո Մոկո Մոլոկո Մոկո Մոլոկո Մոկո Համեղ կատնային կարամել մոսկո Մոկո Ինչպես ես մեծացել։ Ես քեզ ողջ ջուր չեմ տվել։ Խմիր։ Ահա, այսպես։ Մի քանի օրից ընդհանրապես մեծ կդառնաս։ Երևի թե 1 սանտիմետր ես մեծացել։ Դա լավ է։ Աղասի, անջատիր բարձր երաժշտությունը։ Աղասի, անջատիր բարձր երաժշտությունը։ Ինչու ում եմ խանգարում։ Ես խոսում եմ նրա հետ։ Սպասիր, ում հետ ես խոսում։ Ով կա այստեղ։ Աղասի, նայիր ձախ եւ ներքև։ Ես պարզապես նրան վագոս չէի մշակել, որոշեցի մի փոքր թարմացնել նրան։ Ջերմություն չունես, բայց ինչու ես խոսում նրա հետ։ Խոսում եմ ծաղկի հետ, քանի որ այն լսում է, նաև խոսում է։ Լսում է։ Առաջին անգամ եմ լսում, որ ծաղիկը լսում է կամ խոսում է։ Ինչ է խոսում։ Ծաղիկը ասում է, որպեսզի մարդիկ հավատան գիտնականների արած հետազոտություններին եւ հետևեն մեզ այնպես, ինչպես պետք է, որպեսզի մենք մնանք միշտ թարմ, որպեսզի մենք չթորշնենք մարդկանց չարությունից եւ անտարբերությունից։ Հենց այդպես էլ ասաց, հա, էլ երկար բարակ չխոսեց, հենց այդպես էլ ասաց։ Ուղղակի ծիծաղելի է։ Աղասի, զարմանալի չէ, որ չես լսում իրենց խոսքը, քանի որ նրանք խոսում են ազդանշանների միջոցով։ Որտեղ ես գիտես։ Դե լսիր, առաջինը անջատիր այդ բարձր երաժշտությունը։ Լավ կանջատեմ։ Իսկ հիմա լսիր։ Տոկիոյի էլեկտրոնային հետազոտությունների կենտրոնի տնօրեն Կեն Հաշինտոնը տեսնում էր ամեն օր, որ իր կինը անդադ խոսում է ծաղիկների հետ, շոյում իրենց տերևները։ Մի օր ամուսինը որոշում է պարզել, թե կակտուսը զգում է, թե ինչպես է իր կինը շոյում նրա տերևները եւ խոսում նրա հետ, եւ նրա վրա հաղորդիչներ է տեղադրում։ Եվ հենց այն պահին, երբ իր կինը սկսում է խոսել նրա հետ եւ շոյել իր տերևները, այդ էլեկտրոնային սարքի վրա գծեր են առաջանում եւ ահա դրանից հետո պարզ է դառնում, որ կակտուսը եւ ընդհանրապես ծաղիկները զգում են ամեն ինչ։ Կակտուսը հաստ փշերով, մազիկներով կամ խոզանակով ծածկված բույս է։ Կակտուսի հայրենիքը համարվում է Մեքսիկան, թեև տարածված է նաև հարավային եւ կենտրոնական Ամերիկայի խոնավ արևադարձային անտառներում եւ աֆրիկյան անապատներում։ Իդեպ, անապատներում կակտուսները խոնավության միակ պահապաններն են եւ հաճախ են փրկում ճանապարհորդների կյանքը։ Փշերը կակտուսների համար պաշտպանիչ դեր են խաղում, պաշտպանելով կենդանիներից։ Դրանց տեսակները բազմաթիվ են, լինում են ժայռանման, թփանման եւ խոտանման։ Կան 1 սանտիմետր բարձրությամբ ու մի քանի գրամ քաշով կակտուսներ եւ 25 մետր բարձրությամբ ու մի քանի տոննա կշռող հսկա ծառեր։ Աննկարագրելի գեղեցիկ են ծաղկած կակտուսները։ Ծաղիկները խոշոր են, հիմնականում 1 հատ, իսկ պսակաթերթերը շատ են՝ վառ կարմիր, վարդագույն, մանուշակագույն, դեղին կամ սպիտակ։ Ասում են, կակտուսները կլանում են ճառագայթները։ Այդ իսկ պատճառով խորհուրդ է տրվում համակարգչի կողքին ունենալ կակտուս, սակայն պետք է զգուշանալ փշերից, քանի որ դրանք շատ սուր են եւ կարող են խայթել։ Ընդհանրապես, կակտուսը չի սիրում, երբ իրեն դիպչում են։ Կակտուսը խոսում էր։
Այո, էլեկտրոնային գծերի միջոցով։ Չգիտեմ, ծաղիկները քեզ հետ խոսում են, թե կակտուսը խոսում է, բայց փոքրիկներն ինձ հետ խոսում են։ Կարող են գնալ եւ պարզել։ Լավ, գնացինք։ Իսկ դու ինձ սպասիր այստեղ։ Լիքը տեղադրում, ավտո կարա լինի, կամ խանութ կարա լինի, թատրոններում, տներում, շուկաներում, որ գողը գալիս է ուզում խանութի դռները բացի, միանում է, որ սա իմանա, ինչ-որ գող ա մտել, կամ էլ պիս ռոբոտ ա մտել, կամ էլ բանը, չգիտեմ ով ա մտել, բանկերում ա դրվում, Եվ որ գողերը գալիս են, մի բան ջարդում են, ուժեղ ձայն է հանում, որ մարդիկ լսեն։ Ոսկե տղներ գալիս են գողերի պինել։ Նա կարող է պզացնի գողի վրա ջուր։ Որովհետև չոր է։ Եթե դպրոցում կամ տանը ինչ-որ բան է լինում, բաժար է լինում, սիգնալիզացիան միանում է, աստիճանը բարձանում է, որերորդ հարկը պետք է, ու հրշեջը պատուհանից մտնում է, ու գրակը հագցնում է։ Եթե ինչը միանա, սաղտունը կվարվի։ Շատ ջրելն էլ այդքան անհրաժեշտ չէ։ Ես գիտեմ, ահա, վերջին կաթիլները պատրաստ է։ Լսիր, մեր փոքրիկներն ինչ պատրաստված էին, չէ։ Այո, ճիշտ ես, նրանք անգամ գիտեն, թե ինչ է ազդանշանային համակարգը։ Այո, նրանք գիտեն, թե որտեղ է անգամ տեղադրված, թե տանը, թե դպրոցում, թե մանկապարտեզում։ Այո, մեր մոլորակում ամենուր տեղադրված են ազդանշանային համակարգեր։ Եվ գիտես, մի անհեթեթ պատմություն եմ ուզում քեզ պատմել։ Սկսիր։ Շվեդիայում մի այսպիսի հյուրանոց կա, որը կոչվում է Ice Hotel։ Հյուրանոցը ամբողջովին պատրաստված է սառույցից, բայց հյուրանոցի ներսում տեղադրված են ոչ թե սառույցից աթոռներ, սեղաններ, այլ փայտից։ Իսկ այդ քաղաքի ղեկավարությունը ստիպում է, որ այդ հյուրանոցի տնօրինությունը տեղադրի ազդանշանային համակարգ։ Իսկ գիտես ինչու։ Ինչու։ Հրդեհի համար։ Հրդեհի։ Այո, ծիծաղելի է, անգամ տարօրինակ, սառույցը այրվում է։ Հետաքրքիր է, աղասի, ինչ է, պետք է այդ ազդանշանային համակարգերը սառցեպատերին փակցնեին։ Ես էլ հենց դա եմ ասում, շատ ծիծաղելի է, հյուրանոցի վրա այն էլ սառցե դնել ազդանշանային համակարգ, ծիծաղելի է։ Աղասի, իսկ հիմա ես քեզ կպատմեմ մի պատմություն, որի գլխավոր հերոսը պատառաքաղն է։ Այդ պատառաքաղը պատրաստված է ազդանշանային համակարգերով։ Երբ դու շատ ես ուտում, այն սկսում է ձայներ հանել, եւ դու հասկանում ես, որ էլ ուտել պետք չէ։ Սպասիր, նա ինչ ձայներ է անում, ասում է մի կերեք, թե ուտողը ամոթից նիհարում է։ Ոչ, աղասի, այն պարզապես հիշեցնում է, որ այլևս ուտել պետք չէ, եւ եթե անգամ չնիհարես, չես գերանա։ Ինչ ես կարծում, ազդանշանային համակարգերը որ դարի հայտնագործություններ են։ Դե իհարկե 20-րդ։ Ոչ, աղասի, սխալվում ես։ Մինչին դարերում ճապոնացիները ստեղծել են մի ազդանշանային համակարգ, որի անունն էր սոխակե հատակ։ Ես հիմա կպատմեմ, իսկ դու փորձիր ցույց տալ։ Լավ։ Դե պատկերացրու, որ այդ հատակը փայտե հատակ էր, որի տակ ամրացված են եղել երկաթե ամրակներ, եւ երբ մարդը փորձել է քայլել այդ հատակի վրայով, ապա այդ հատակը սկսել է ճռճռալ շատ բարձր։ Իսկ գիտես, թե ինչ նպատակի է ծառայել այդ հատակը։ Երևի սոխակները տակը երգել են։ Ոչ, աղասի, այդ հատակը նախատեսված է եղել գողերին բռնելու համար, քանի որ գողերը շատ հաճախ թաթեթաթ են ման գալիս, այսինքն ոտնաթաթերի վրա։ Սպասիր, փորձեմ։ Այդպես քայլելուց մարդու ամբողջ ծանրությունը ընկնում է մեկ ոտքի վրա։ Եվ հենց այդ պահին հատակը սկսել է ավելի բարձր սոխակի ձայն հանել, այսինքն սոխակները սկսել են երգել։ Իսկ գիտես, արևելքում որպես պատժամիջոց
ծառայել է մեկ ազդանշանային համակարգ։ Իսկ դա եղել է գեղեցիկ ու գունեղ սիրամարգի տհաճ ձայնը։ Իսկ գիտես ինչ ձայն է արձակում սիրամարգը։ Եվ ինչ ձայն։ Փակիր ականջներդ։ Այ, աղասի, արի բնությանը դիտենք գեղեցիկի տեսակետից։ Օրինակ, արի ուշադրություն չդարձնենք սիրամարգի տհաճ ձայնի վրա և տեսնենք, թե ինչ գեղեցիկ է այն, հատկապես, եթե մենք այն պատրաստում ենք մեր ձեռքերով։ Լավ, գնանք ու միասին պատրաստենք։ Աղասի, սիրամարգը։ Իսկապես, մենք միասին պատրաստելու ենք սիրամարգ, ճիշտ է։ Ճիշտ է։ Դրա համար մեզ անհրաժեշտ են գունավոր թղթեր, մկրատ, սիլիկոնե սոսինձ, Գունավոր թղթերից կտրատված տարբեր երկրաչափական պատկերներ և իհարկե սպունգ։ Այո։ Խնդրեմ։ Ընտրում ես քեզ համար գույներ, շատ գույներ, բայց ծալում ենք այսպես։ 1, 2, որ լինի հաստ, լավ։ Լավ։ Իսկ ես կպատրաստեմ նրա մարմինը, մինչև դու ծալես, գեղեցիկ, ես էլ կպատրաստեմ մարմինը։ Կենթանություն առած ծիածան, այսպես են կոչում սիրամարգին, շնորհիվ իր երբներանգ շքեղ գունավորումով փետուրների, որոնք առավել գեղեցիկ են, երբ սիրամարգը բացում է իր պոչը։ Սիրամարգի մարմնի երկարությունը 100-ից 120 սանտիմետր է, իսկ պոչը 40-ից 45 սանտիմետր, սակայն դա միայն արու սիրամարգերի մոտ է, քանի որ էգերը վերնապոչին չունեն երկարացած փետուրներ, իսկ իրենց փետուրները հովարաձև բացում են միայն արու սիրամարգերը։ Երբ նրանք աչիկներով փետուրները շատ գեղեցիկ են, գլուխը, պարանոցը և կրծքի մի մասը կապույտ, մեջքը կանաչ, մարմնի ստորին մասը սև, իսկ գլխին ոսկեգույն թակ։ Սակայն բնության մեջ հանդիպում ենք նաև սպիտակ սիրամարգեր, թեև սրանք ավելի հազվադեպ հանդիպող տեսակ են, սակայն ոչ պակաս նրբագեղ։ Կարծես զգալով իրենց գեղեցկությունը, սիրամարգերը քայլում են հպարտ, ցիգաճեմ, կարծես հայելու առջև կոտրտվելով։ Այդ իսկ պատճառով պճնամոլ մարդկանց հաճախ համեմատում են սիրամարգի հետ։ Միակ տհաճությունը դա սիրամարգի սուր և բարձր ձայնն է, որ կարծես մարդու ականջ ծակի։ Սոսնձենք նրա պոչը։ Կարելի է ընտրել տարբեր գույներ։ Պատրաստում են գունավոր թղթերից տարբեր գույների հովհարներ և հետո միացնում ենք իրար։ Իհարկե, որ ստացվի պոչ գեղեցիկ։ Սիրամարգի։ Այո, դու դա պատրաստիր, ես արագ-արագ պատրաստեմ նրա գլուխը։ Կարծես լավ է։ Ամրացնեմ։ Կարծես թե բավական գունավոր է։ Ինձ թվում է գեղեցիկ է։ Վերցրու մեկը։ Սիրամարգի մարմինը և գլուխը պատրաստ է։ Այո։ Հավաքիր արագ-արագ հովհարի նման։ Պետք է փակցնենք պոչը։ Այո, իսկ որտեղ է թելը։ Թել, հիմա կգտնեմ։ Ահա։ Դուր խնդրում եմ։
Կտրիր։ Պահիր։ Ամուր։ Այս կողմից։ Ահա, պատրաստ է։ Իսկ հիմա Պետք է ամուր կապել, որ չբացվի։ պատրաստ է։ Շատ գեղեցիկ է։ Հա։ Գեղեցիկ է ստացվել։ Այս գեղեցիկ զարդարանքները տուր։ Հերթով։ Այո։ Վերջին մանրամասնիկները։ Կարող ենք փակցնել այս մեկը։ Ես նկատեցի, որ նա աչքեր չունի։ Եվ մյուսը։ Շատ գեղեցիկ է։ Ընդգծենք նրա կտուցը ու վերջ։ Դու նորից վառեցիր քո ձեռքը։ Գեղեցիկ ստացվեց։ Այո, Ինչ գեղեցիկ սիրամարգ է։ Եվ ինձ թվում է, որ նա ուզում է մուլտֆիլմ դիտել։ այո, խնդրենք նրան, որ նա ձայն չարձակի եւ անձայն մուլտֆիլմ դիտի։ Լավ, դե գնացինք։ Գնա։ Աղասի, ինձ թվում է, որ մեր սիրամարգին մուլտֆիլմը դուր եկավ։ Ինձ էլ է այդպես թվում, քանի որ նա ոչ մի ձայն չարձակեց։ Համոզված եմ, որ մեր սիրամարգը հասկացավ ամեն ինչ։ Եվ ֆիքսիկները ոչ միայն ցույց տվեցին եւ բացատրեցին, թե ինչից է կազմված ազդանշանային համակարգը, այլ նաեւ պատրաստեցին այն։ Նաեւ գտան, թե ով էր գողը այդ շոկոլադե նապաստակի։ Ճիշտ ես։ Ի շնորհիվ ազդանշանային համակարգի նրանք գտան առևանգողին եւ նա շնիկն էր։ Իսկ շնիկներ կան, որ շոկոլադ շատ են սիրում։ Բայց տերերը չպետք է թույլ տան, որպեսզի շնիկները ուտեն շոկոլադը, քանի որ շնիկները չեն հասկանում, բայց դա նրանց տեսողության վրա ազդում է։ Ճիշտ է, պետք է լինել գիտակից։ Աղասի, կարող ես ասել Ֆրանսիայի ամենահայտնի պատկերասրահ թանգարանը։ Պարշե Լուվր։ Ճիշտ ես, 1911 թվականի օգոստոսի 22-ին Լուվրից անհետանում է աշխարհահռչակ Լեոնարդո դա Վինչիի ամենահայտնի նկարը։ Կարող ես ասել որը։ Ջոկոնդան, Մոնա Լիզան։ Սպասիր։ Գողանում են գտավը։ Իսկ հետո գտնում են գողին։ Իհարկե գտնում են, գողությունից 2 տարի անց։ Դրանից հետո նրանք հասկանում են, որ այդ կտավը պետք է պահել հատուկ ազդանշանային համակարգի տակ։ Այժմ այդ նկարը գտնվում է հատուկ պաշտպանության համակարգի ներսում, որն իր մեջ ներառում է զրահադիմաց կունապակի և բարդ ազդանշանային համակարգ։ Սպասիր, իսկ դու չասացիր, գտան գողին։ Իհարկե գտան, հետախուզները դրա համար ուսումնասիրել էին թանգարանում աշխատող 257 աշխատակցի մատնահետք, բայց ոչ ոք չէր պատկերացնում, որ գողը կլիներ հենց ապակին նկարի վրա անցկացնող վարպետը։ Ինչ լավ է, որ գտան գողին։ Իսկ հիմա Մոնա Լիզան շատ ապահով ձեռքերում է։ Ինչ լավ է, որ մեր օրերում կան ազդանշանային համակարգեր, եւ մեր կյանքն ապահովված է։ Դե գնացինք։ Մոլոկո, Մոկո, մոլոկո, մոկո, մոլոկո, մոկո։ Համեղ կատնային կարամել Մոսկո։ մոկո,